Հոկտեմբերի 5-ին նշվող ուսուցչի տոնի արդիվ այսօր տասնյակ մանկավարժներ պարգևատրվեցին կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության մեդալներով, պատվոգրերով, շնորհակալագրերով։ Հրապարակվեցին նաև տարվա լավագույնները մրցույթի արդյունքները, որի հաղթողները դրամական պարգև ստացան։ Ուսուցիչ բառը իր մեջ պարունակում է ամեն ինչ։ Մենք բոլորս ունենք մեր ուսուցիչները և բոլորս արդյունք ենք մեր մտածողության իմաստով, մեր վարքով, մեր գիտելիքով, մեր ուսուցիչների կրտնաջան աշխատանքի արդյունք ենք։ Վահրամ Դումանյանն ընդգծեց մեր երկրի ու ժողովրդի անվտանգության հարցում ուսուցչի կարևորագույն դերակատարումը, որի տված կրթությունն այդ անվտանգության երաշխիքն է։ Որակյալ կրթությունը ձևավորում է ճիշտ մտածողություն։ Իսկ ճիշտ մտածողության արդյունքում կատարած բոլոր քայլերը լինում են ճիշտ։ Նախարարն ընդունեց, որ ուսուցչի վաստակն այսօր չի գնահատվում ըստ արժանվույն, բայց եւ վստահեցրեց, որ դրա համար արվում է ամեն ինչ։ Հավաստիացրեց, որ կառավարությունը մեծ տեղ է հատկացնում կրթությանը ոչ միայն դրա ֆիզիկական միջավայրի, այլև բովանդակության ապահովման եւ ուսուցչի պատշաճ վարձատրության առումով։ Այս տարի արդեն երկրորդ անգամ տարվա լավագույններ մրցույթը անցկացվում է նոր ձևաչափով։ Եվ եթե նախկինում տարվա լավագույն ուսուցիչ, տարվա լավագույն դաստիարակ անվանակարգերում հաղթողները ստանում էին ավտոմեքենա, իսկ լավագույն նորենը համակարգիչ, այժմ որոշվել է այդ գումարով խրախուսել ավելի մեծ թվով մանկավարժների, շեշտը դնելով ծրագրային առաջարկների ստեղծարարության և նորարարությունը խթանող գործիքների վրա։ Այս տարի ունենք հաղթող 29 ծրագիր, որոնցից 13-ը անհատական ծրագրեր են և 16-ը խմբային ծրագրեր, որտեղ մի քանի մասնակից կա, և մասնակիցներից յուրաքանչյուրը կստանա դրամական պարգև մինչև 250,000 դրամի չափով ներառյալ հարկերը։ Ես ուզում եմ ընդգծել, որ մենք ունենք ֆոնդ այս նպատակով հատկացված, և ամեն անգամ գումարի չափը որոշվում է ներկայացված ընդհանուր հայտերի թվով և հաղթող հայտերի քանակով։ Կրթության ոլորտի պատասխանատուները կարևորում են, որ այդ ծրագրերում ներկայացված գաղափարները, մեթոդները օրինակելի դառնան մյուս հաստատությունների համար։ Տարվա լավագույնները մրցույթին մասնակցել եմ մաթեմատիկա ամսագրով, որը ստեղծել են սովորողները, և իհարկե նախաձեռնությունը իմն է եղել, բայց մեծ ջանք են թափել սովորողները կրթահամալիրի և մաթեմատիկա դասավանդողները։ Մաթեմատիկա ամսագրում արդեն կա 50-ից ավել թողարկումներ, որտեղ զետեղված են սովորողների ստեղծագործական, հետազոտական նախագծերը և նաև թարգմանությունները։ Երևանի Արնո Բաբաջանյան համերգասրահում անցկացված պարգևատրման արարողության ժամանակ մեդալներ շնորհվեցին նաև մի շարք ուսումնական հաստատությունների, որոնց սաները Արցախյան վերջին պատերազմում արժանացել են Արցախի հերոսի կոչման։ Խոսքը Դավիթ Գրիգորյանի, Էդգար Մարկոսյանի, Յուրա Ալավերտյանի, Դավիթ Ղազարյանի և Սերգեյ Շաքարյանի մասին է։ Աննա Զախարյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։